Հարգելի նախագահողներ, հարգելի գործընկերներ, քաջ գիտակցելով, որ ազգային ժողովի այս ամբիոնը նախ եւ առաջ քաղաքական դիսկուրսի համար է, բայց այնուամենայնիվ օգտվելով այս հնարավորությունից, ուզում եմ, որ մեր բոլորի միանման գոնե մոտեցումը արձանագրենք որոշ կարևոր հարցերի շուրջ։ Ես կարծում եմ, որ այսօր ժողովուրդը, որը մեզ դիտում է, կարիք ունի արձանագրելու, որ կարևոր անկյունաքարային հարցերում անկախ քաղաքական հայացքներից մեր մոտեցումները գոնե միանման են, եթե ոչ գործողությունների տիրույթում, ապա գոնե մտածելակերպի։ Հասկանում եմ, որ քաղաքական ամբիոնից քաղաքական բանավեճ եւ քաղաքական հայտարարություններ հնչեցնելը տեղին է, բայց այսօր վստահ եմ, որ ժողովուրդը մեզանից այլ ակնկալիք ունի։ Այստեղ է, որ պետք է մեր միասնական մոտեցումները ցույց տանք եւ խոսենք ու բարձրաձայնենք այն հարցերի շուրջ, որոնք պետք է լսելի լինեն միջազգային հանրության համար, մասնավորապես խոսելով մեր այն քաղաքացիների իրավունքների մասին, որոնք այսօր գտնվում են գերության մեջ, որոնք պատանդ են պահվում Ադրբեջանում եւ որոնց վերադարձի համար գործընթացները հետևողական կերպով իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ազգային ժողովը, բնականաբար անմաս են չէ նաև ռուսական կողմը։ Մենք պետք է խոսենք եւ արձանագրենք, որ 44-օրյա պատերազմի ընթացքում թույլ տված մարդու իրավունքների մասսայական խախտումները եւ խոշտանգումները ցավոք սրտի շարունակվում են։ Եվ սա է պատճառը, որ հետևողական կերպով պետք է մենք բարձրաձայնենք այս հարցը հնարավոր եւ անհնարին բոլորատյաններում։ Այսօր կխոսեմ իմ քայլը խմբակցության պատգամավորների կողմից իրականացված աշխատանքների, մասնավորապես ԵԽԽՎ-ում տեղի ունեցած ելույթների, միջազգային մեր կառույցներ ուղված դիմումների, խորհրդարանական մեր մյուս գործընկերներին ուղված նամակների, մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի գործընկերների հետևողական աշխատանքի արդյունքների մասին, որով կարող ենք արձանագրել, որ այո, այս հարցը լսելի ենք դարձրել, բայց բավարար գործիքակազմ չունենք։ Ես կոչ եմ անում նաև մեր ընդդիմադիր գործընկերներին միանալ այս պրոցեսին եւ հետեւողական լինել միահամուռ ջանքերով, որովհետեւ այստեղ է, որ քաղաքական հայացքները եւ քաղաքական բանավեճերը տեղին չեն։ Ինչու եմ ես սա նշում, որովհետեւ մեզանից յուրաքանչյուրը ունի լծակներ, բավարար կամ ոչ այնքան։ Այստեղ է պետք, որ մենք արձանագրենք այն խախտումները, որոնք Ադրբեջանի կողմից թույլ են տրվել եւ որոնք շարունակվում են ցավոք սրտի։ Խոսքը վերաբերում է իհարկե խոշտանգումներին եւ ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի Հայաստանի աններկայացուցիչը միայն ներկայացրած դիմումների եւ գանգատների արդյունքում չի ստացել այն միջանկյալ միջոցի ապահովումը, որի համար սահմանված ժամկետ կար։ Հաջորդ քայլը Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում հարցի քննարկումն էր, որից սպասում ենք արձագանքներ։ Իրապես կոնվենցիոն իրավունքի 34-րդ հոդվածի խախտումը հստակորեն մատնանշում է, որ Ադրբեջանը անտեսում է միջազգային սահմանված բոլոր նորմերը։ Մենք հետևողական ենք լինելու այս խնդիրներին տարբեր մակարդակներում, դատական եւ միջդատական մակարդակներում։ Ինչպես գիտեք, այս տարվա փետրվարի 1-ին Հայաստանի կառավարությունը միջպետական գանգատ է ներկայացրել Ադրբեջանի դեմ, իդեպ սա միջազգային դատական ատյան ներկայացված առաջին միջպետական գանգատն է, որի ընթացքում եւս մեկ անգամ մատնանշվել են պատերազմական բոլոր հանցագործությունները եւ մարդու իրավունքների մասսայական խախտումները։ Ոչ դատական միջոցներից Եվրոպայի խոշտանգումների կանխարգելման հանձնաժողով, Եվրոպայի Human Rights Watch կառույցին ուղղված մեր նամակները եւ մեր գործընկերային հարաբերությունները վստահ են, որ հնարավորություն կտան ուշադրությունը սևեռելու այս խնդրի շուրջ։ Ես կոչ եմ անում նաև Մինսկի խմբի համանախագահող երկրներին այս խնդիրը պահել խիստ ուշադրության կենտրոնում, որպեսզի հայտարարության 8-րդ կետը ամբողջապես իրացվի, որովհետև դրանից է կախված նաև տարածաշրջանում խաղաղությունը եւ անվտանգությունը։ Շնորհակալություն։